Բարի երեկո իմ շատ սիրելի և հավատարիմ հետևորդներին, տոնական օր է այսօր, ինչպես տեսնում եք, ձուկն եմ համեմում, որից հետո անցնելու եմ խոզի բդի եփմանը։ Դրսում տղաները խորոված են անում, իսկ էստեղ էլ արդեն տոնական տրամադրությունը շուրջբոլորը սալյուտներ են վառվում։ Մութ ա, այսօր Նոր տարին դիմավորելու ենք եկեղեցուց, լույս տուր էլի ինձ։ Հա, գնում ենք, ընտանիքով գնում ենք եկեղեցի։ Անգել, ուրա գլխաշորդ։ Իմ շարֆը կտամ, թաց ա, բայց կտամ։ Իմ գլխաշորը գողացել էին մատուռում։ Ուրիշ կոդը չգիտե ինչ։ Մատռում ոչ է։ Օխ, չի մտա բան նկարեմ ստեղ։ Չէ։ Վայ, գնում եմ։ Չունենք։ Երախեք, ես ինչ շոկ ա։ Բանալի։ Այս տարի ամանորին որոշեցի գնալ եկեղեցի և մասնակցել պատարագին, եկեղեցուց սկսել ամանորը։ Ուզում եմ շնորհավորել բոլորիդ ամանորը և Սուրբ Ծնունդը։ Դրսում ձյուն ա եկել, արդեն տոնական տրամադրություն ա բոլորի մոտ, հրավառություն ա։ Վերջացավ, նենց լավ հավես ձյուն ա գալիս։ Դա էլ էդպես։ Արդեն շուրջբոլորը հրավառություններ են անում, այնպես որ այստեղ էլ ուզում եմ այսօրվա վլոգը իր ավարտին հասցնել, ուզում եմ ասեմ շնորհակալ եմ ձեզ բաժանորդագրությունների և դիտումների համար։ Կհանդիպենք հաջորդ վլոգներում, շնորհակալ եմ բոլորիցդ, եղեք առողջ և երջանիկ։ Բարի լույս իմ շատ սիրելի և հավատարիմ հետևորդներին, այսօր հունվարի 2-ն է, մեզ մոտ օր է փոխվել, ինչպես որ բոլորիդ մոտ։ Հյուրերի ենք սպասում, պետք է հյուրեր գան։ Հիանում եմ մեր սիրուն բնական յոլոչկայով։ Սիրուն։ Ուղղակի նենց բան եմ ուզել իրան։ Ո՞ւմ ա պետք։ Պարոն նախագահ, եթե մեզ լսում եք, նշանարեք։ Վայ։ Պարոն նախագահ, ձեր դիմացը սուֆլյորն ա, այնտեղ տեքստը կա, մնում ա ուղղակի կարդաք։ Բարև ձեզ։ Եթե արագանշան տվեք։ Այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի ես Ասես, չասես, այսօր մենք իրենց հավաքվել մոտ ենք, չի որպեսզի ես հաշվետու լինեմ Շատ արագ։ այսօր այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի ես հաշվետու լինեմ ներկայացնեմ տարվա։ Մի խոսքով լսում եմ ձեզ, ինչ հարցեր կան։ Մեկ Արտակն էլ ա տենց բաներ անում, բայց ինքը շատ քիչ տոկոս ա կազմում։ Գրիգոր Աստվածածին շատ հաճելի է։ Իսկ даже ես էդ Հա, մի հատ երգի։ Չէ, ready to you։ Happy to you. Այսօր։ Ապրես։ Ասում ա էլի, էլի։ Ջինգլ Բենը երգի։ Ջիմիլգել։ Դե երգի։ Happy to you. Այսօր։ Երեխը գետը երգի։ Happy Լավ, նոր։ Ջինգլ Բենը չես երգում։ Հələ փոքրիկո երջիկը երգի։ Այսօր։ Happy birthday այսօր։ Խաղալիքը։ Ո՞ւր է խաղալիքը։ Չիմա։ Անի խաղալիք չի։ Անի։ Հələ էլի։ Այ դու Անի, լուզվան քանի, քանի որ ձեռքում։ Ինչ ես ասում, ջինգլ գե։ Հա, ֆոն Ջինգլ Բենը։ Դե մի հատ երգի, նկարում եմ քեզ։ Հա, հենց, հենց երգում ես, տալիս եմ։ Ա ֆոն ջիմի։ Ես գիտեմ խիանեկավոր։ Արա, այդ արմանը նայ։ Ասում ենք, հա։ Անգել առաջացի։ Ահա։ Անիտա, էս քոնն է։ Աբ դու առաջացի, Անիտա։ Ահա։ Ապրի Գայան քուրիկը։ Ինձ։ Ոյ։ Էսի սենց արտուշինն է։ Հա։ Ոչինչ։ Այս վերևը դի գայ, հելի այդ է, այ այդ է, ահա։ Всё, ահա։ Իմ տղեն կգա կվեկալի, ապրես շատ։ Էս է իմն է, մի արի նկարի, արի դու պահի սենց։ Ապրես, Գայ ջան։ Մերսի Գայանս, Հակոբը տեղա։ Всё։ Սենց նայում եմ էլի Անիթ։ Շատ լավն է, բայց իրոք շատ լավն է, ապրես շատ։ Ապրես։ Մյուս տարի արդեն Ուրախ սաց եմ մեջ եմ գցելու, էլի։ Всё։ Հելենայի տես ինչքան սիրուն է։ Բա սրանով ոնց չուրախանաս։ Մաքուր, սպիտակ, օդը մաքուր։ Լվացքս մնացել դուրսը։ Երեկ եկեղեցի գնացինք, շորերս մնացել դուրսը։ Հավաք հիմնը կյանք ա, կյանք։ Հետո ասում ես չեմ սիրում։ Սահնակլներ տանը երեխեքիս քշելու։ Իմ շատ սիրելի և հավատարիմ հետևորդներ ջան, մեզ մոտ տոնական այս օրերը աժոտ-աժը դեռ շարունակվում է։ Այսօր հունվարի 6-ն է, Սուրբ Ծննդյան օրն է Հիսուսի։ Հիսուս ծնվեցավ և հայտնեցավ մեզ և ձեզ մեծ ավետիս։ Հիմա ես պատրաստվում եմ, պետքա տնից դուրս գամ, պետքա գնայի եկեղեցի ու պատարագին մասնակցեի, բայց ինչ-ինչ պատճառներով չեմ գնում, տանն եմ, պետք է հյուր գնանք, հյուրեր ունեինք, ընդունեցինք, ճանապարհեցինք, մի խոսքով այդպիսի գործերի մեջ ենք, ինչպես որ դուք եք, այդպես հիմա շպարվում եմ, որից հետո տնից պետք է դուրս գնանք։